Տիկին Փոստանջան, դուք հիշատակեցիք բանտախցում Նիկոլ Փաշինյանի եղած շրջանը, այդ միջադեպից հետո շատերը խոսեցին, որ առաջին մարդն եք եղել, որ գիշերով արագ կոշտ քրեակատարողական հիմնարկում այցելել եք, երբ որ հերթական հայտարարությունն է արել Նիկոլ Փաշինյանը, թե իրեն սպանում են։ Գուցե բանտախցում իրապես իրավիճակներ են եղել, որին դուք ականատես եք եղել եւ ինքը գիտի այդ մասին ու իրեն անհարմարություն է պատճառում դա։ Եղել են այդպիսի բաներ։ Իհարկե, նայեք, ես տարբեր պաշտպանյալներ եմ ունեցել եւ ունեմ։ Իհարկե բանտախուցը եւ բանտային պայմանները եւ մեր քրեակատարողական հիմնարկները այնպիսի պայմաններում են գործում, որ տղամարդկանց, ովքեր որ թույլ են, ամեն մեկը չի կարող այդ պայմաններում դիմանալ։ Եվ բռնաճնշումները կան, եւ համակեցության պայմանները իհարկե տարբեր տարիքի, տարբեր ոլորտի, տարբեր գաղափարների, տարբեր դաստիարակության, մշակույթի մարդիկ, տղամարդիկ, պատկերացնենք հավաքվում են միտեղ եւ պետք է իրար հետ բնակվեն։ Դա բավականին բարդ է եւ դու պետք է ունենաս եւ շրջահայություն եւ հատուկ կամային հատկություններ, որովհետեւ եթե դու օրինակ երիտասարդ ես, տարեցի հետ պետք է այլ կերպ շփվես, եթե դու տարեց ես երիտասարդի հետ այլ կերպ պետք է շփվես։ Եվ այստեղ այդ էքստրեմալ պայմաններում իհարկե երբ դու այդ համակեցության կանոնները խախտես, հնարավոր է որ քեզ պատժեն, ամեն մեկը չի կարող դիմանալ եւ ամեն մեկին չեն կարող նաեւ սիրել եւ հարգել։ Ես այս պահին ունեմ երկու պաշտպանյալ, մեկը Արմեն Բիլյանն է, ով գտնվում է Արմավիր քրեակատարողական հիմնարկում, մյուսը Պավել Մանուկյանը, այո, Պավլիկը, ով գտնվում է Վարդաշենում։ Եվ այստեղ որ նույն այնտեղի բնակիչները, կանոնավորները ոչ միայն ինձ են հարգում, այսինքն հատուկ դու զգում ես այդ մարդիկ քեզ ինչպես են ողջունում, վերաբերվում, որովհետև նրանք արդեն դատապարտյալ են, մի քիչ այլ ռեժիմում են գտնվում, բայց նաև դու զգում ես քո պաշտպանյալների նկատմամբ ինչպիսին է տրամադրվածությունը, նույն ասենք այդ անձի, ով որ իրոք կրիմինալի ներկայացուցիչն է, ամեն դեպքում մարդ է։ Եվ այդ բոլոր մարդիկ, ովքեր նաև պատիժ են կրում եւ ճանաչվել են, այո, հանցագործներ, նրանք է ունեն այդ զգացումը, ում հարգեն, ում սիրեն, ում չհարգեն, ում չսիրեն։ Դա գիտեք, եւ այդ հարգանքը դու այդ միջավայրում նույնպես կարող ես եւ վաստակել եւ չվաստակել։ Հիմա եթե այդ համակեցության կանոնների մեջ դու չես վաստակել հարգանք, շատ դժվար է, այսինքն տեսեք նույն այո, ադմինիստրացիան իր հերթին իր լծակները ունի, ճնշման գործիքները ունի եւ այլն, բայց այնուամենայնիվ մարդիկ կարող են քեզ հարգել կամ չհարգել։ Եթե դու այնպիսի վիճակում ես հայտնվել, որ այլևս այնքան վախեր ունես, որ հետ գնաս կոշտ քրեակատարողական հիմնարկում այն միջավայրը, որտեղ դու եղել ես մինչ դա քո համար այնպիսի պայմաններ է, որ դու այդտեղ չես կարող եւ միակ լուծումը դա քո այդտեղից տեղափոխվելն է այլ քրեակատարողական հիմնարկ, որն էլ տեղի ունեցավ Փաշինյանի հետ, նրան տեղափոխեցին Արթիկ, որտեղ նա այլևս շփում չունեցավ կալանավորների հետ։ Այսինքն մենք հասկանում ենք, որ ինչ-որ մի բան խախտված է եղել եւ այդ խախտված լինելու նաև պատճառով ինքը այ ոնց որ այդ պահը կրկնություն էր, երբ ես տեսա ինքնոջը ոնց է հետ, այո, որ քեզ թույլ չեն տալիս, որ դու գնաս, որովհետև ինքը ծայրահեղ, էքստրեմալ վիճակում է, միջև
իր լուծումը, իր ցանկալի լուծումը նա չկարողանար ձեռք բերել։